Եվ այսպես խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները հայտնի են ու կարելի է վստահաբար պնդել, որ վերջնական արդյունքները էապես չեն տարբերվելու դրանցից։ Այսինքն ապագա խորհրդարանի կազմը հայտնի է։ Ինչ ցույց տվեցին այդ արդյունքները և ինչ կարելի է արձանագրել արդեն այսօր։ Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ընտրությունների հրապարակված արդյունքները բացարձակապես որևէ մեկի մոտ որևէ կասկած չեն առաջացնում։ Այսինքն լեգիտիմության առումով նոր խորհրդարանը որևէ խնդիր չունի։ Ընտրությունները շատ ավելի ինտրիգային էին և անցան շատ ավելի կոշտ արճակատման մթնոլորտում, քան խորհրդարանական նախորդ ընտրությունները, և դրանով հանդերձ մասնակիցների թիվը մոտ 350 հազարով պակաս էր։ Ակնհայտորեն սա խոսում է ոչ թե ընտրողների պասիվության, այլ այն մասին, որ նախորդ ընտրությունների ժամանակ բավականին ակտիվ են եղել Հայաստանից բացակայողները, այսինքն տարիներ շարունակ այդ մասին խոսող ընդդիմադիրներն իրավացի էին։ Իմ քայլը դաշինքը ստացավ մոտ 10%-ով ավելի քիչ ձայն, քան Երևանի ավականու ընտրությունների ժամանակ, ինչը նշանակում է, որ մարդկանց մի մասն այնուամենայնիվ ավելի մեծ ակնկալիքներ ուներ, քան կարողացան ապահովել նոր իշխանությունները։ Սա մեծ հաշվով օրինաչափություն է, բայց իշխանություններն այնուամենայնիվ պիտի որոշակի հետևություններ անեն և թույլ չտան վարկանիշի հետագա անկում։ ԲՀԿ-ն պահպանեց քաղաքական երկրորդ ուժի կարգավիճակը։ Լուսավոր Հայաստանը 3-րդ տեղի համար պայքարում հաղթեց հանրապետականին, հիմնականում գրագետ քարոզարշավի և հեղափոխական արժեքների պաշտպանության շնորհիվ։ ՀՀԿ-ն ու ՀՅԴ-ն սպասվածից ավելի շատ տոկոսներ ստացան։ ՀՀԿ-ն չնայած կոշտ հռետորաբանությանն ու բացառիկ ինքնավստահությանը, սոցիոլոգիական ուսումնասիրությունների համաձայն հազիվ 1.5% ուներ, բայց ստացավ 3 անգամ ավելի շատ ձայն, ինչը վկայում է, որ այդ ուժն այնուամենայնիվ համակիրներ ունի, որոնց մեծ մասը սակայն ամաչում է հրապարակավ խոստովանել դա։ Իսկ ՀՅԴ-ն իր գրեթե 4%-անոց արդյունքի համար առաջին հերթին պարտական է համակիրների կայուն շրջանակին և գրագետ քարոզարշավին։ Ամեն դեպքում այս երկու ուժերը խորհրդարանից դուրս մնացին, կարելի է ասել ինքնախեղման պատճառով։ Ընտրական նոր օրեսգրքին կողմ քվյարկեին, երկուսն էլ կհայտնվեին նոր խորհրդարանում։ ՀՀԿ-ն, որովհետև նոր օրենսգրքով անցողի քշեմը 4% էր, ՀՅԴ-ն, որովհետև միայն համամասնական ընտրակարգի դեպքում առավելություն կունենար։ Սասնածառեր կուսակցությունը թեև նոր բևեռ ձևավորելու հավակնություններ էր դրսևորում, սպասվածից պակաս ձայներ ստացավ, ինչը թերևս վկայում է մեր հասարակության քաղաքական պրագմատիզմի մասին։ Ռեյտինգային թեկնածուների ստացած ձայները վկայում են, որ այդ ընտրակարգն այնուամենայնիվ հակաքաղաքական է։ Կուսակցությունների գաղափարախոսությունները ներկայացնողները շատ դեպքերում ավելի քիչ ձայներ ստացան, քան պարզապես գորգորացողներն ու անձնական կապերն օգտագործողները։ Իսկ ինչ մտահոգություններ կան կապված նոր խորհրդարանի կազմի հետ։ Հիմնական մտահոգությունները երկուսն են։ Առաջին, նոր խորհրդարանի կազմն այնպիսին է, որ քաղաքական լրջագույն խնդիրների վերաբերյալ տեսակետների բախումներ հազիվ թե լինեն։ Խորհրդարանում լինելու է 1 իշխող ուժ և 2 կառուցողական ընդդիմություն, ու վերջիններս ակնհայտորեն իրենց ընդդիմադիր լինելը պարբերաբար վերահաստատելու են հիմնականում սոցիալ-տնտեսական թեմաների շրջանակներում։ Երկրորդ, քաղաքական այն ուժերը, որոնք չեն բացառում զինված պայքարի մեթոդներն անգամ ներքաղաքական գործընթացներում, սասնածառեր, հայ հեղափոխական դաշնակցություն, հնարավոր է Հայաստանի հանրապետական կուսակցություն, երկրապահական թև, մնալու են խորհրդարանից դուրս մի իրավիճակում, երբ արտաքին մարտահրավերները պահպանվում են, իսկ հաջորդ ընտրություններն անցկացվելու են 5 տարի հետո։ Այնպես որ ներքաղաքական լարվածության թուլացում ակնկալելը վաղ է։ Նյութի աղբյուր, Arm Times։